Ես չգիտեմ, քանի մարդու եմ հանդիպել, ում մոտ մահվան ոգի կար, որովհետև իրենք էին հրավիրել նրան։ Ինքնասպանության հակում, հուսահատություն, այնպիսի մտքեր, ինչպիսիք են՝ լավ կլինի մեռնեմ, կյանքը իմաստ չունի, ավելի լավ կլիներ մեռած լինեի։ Այդպիսի խոսքերը դուռ են բացում։ Դևը, մահվան ոգին հենց այդ պահին ներկա է և հաճախ մուտք է գործում։ Չեմ ասում միշտ, բայց հաճախ։ Եկեք կրկնեմ այն ճանապարհները, որոնցով դևերը ներս են մտնում։ Սա ամբողջական ցուցակ չէ, բայց տալիս է որոշ պատկերացում։ Առաջինը մայրական արգանդում, երբ մոր վերաբերմունքը երեխային պատճառում է անբարյացակամության զգացում։ Երկրորդ, վաղ մանկության ճնշումներ, բաժանված, վիճող, լարված ընտանիքներում ծնված կամ մեծացած երեխաներ։ Էմոցիոնալ ցնցում կամ շարունակական հուզական ճնշում։ Մեղավոր արարքներ կամ սովորություններ, դատարկ խոսքեր։ Սա ամբողջական ցուցակ չէ, բայց տալիս է որոշ պատկերացում։